Ինչպես նորմեդի մյուս կաբինետները, ֆոտոէպիլացիայի կաբինետը ևս հագեցած է նորագույն սարքավորումներով, այժմ մազահեռացումը կարելի է իրականացնել անցավ և հիմնովին, այդ մեթոդներից մեկը հենց ֆոտոէպիլացիան է։ Սա միջամտություն է, որը իրենից ներկայացնում է հզոր լույսի ազդեցություն մազարմատի և մազի պիգմենտի վրա։ Ի տարբերություն այլ մեթոդների, ֆոտոէպիլացիան ունի մի շարք առանձնահատկություններ։ Նախ այն ազդում է մազի լայն գունային սեկտորի վրա, այսինքն նորմեդում կարելի է ազդել գործնականում բոլոր տեսակի մազերի վրա, բացառություն են կազմում սպիտակ մազերը։ Երկրորդ հերթին ֆոտոէպիլացիան մազարմատի վրա ազդելու բավականին անցավ մեթոդ է, և երրորդ հերթին այն ցածր ինվազիվության մեթոդ է, հետևաբար վարակներ փոխանցելու հավանականությունը հասցված է զրոյականի։ Նորմեդում հետևում են բոլոր կանոններին և տեղեկացնում են, որ պրոցեդուրայից 2 շաբաթ առաջ չի կարելի ընդունել արևային լոգանքներ և այցելել սոլյարի։ Նշենք նաև, որ նորմեդում ֆոտոէպիլացիայի պրոցեդուրայից հետո այրվածքներ չեն առաջանում։ Սարքը, որը օգտագործվում է այս կաբինետում, ունի նաև ֆոտոերիտասարդացման համակարգ, որը շտկում է նաև հետևյալ խնդիրները. Ակնե, գերյուղոտ մաշկ, պիգմենտային բծեր, կուպերոս, մանր անոթների լայնացում, անոթային աստղիկներ, թորոշմած մաշկ, կնճիռների առաջացման կանխում, լայն ծակոտիներ, մաշկի կայուն կարմրություն և արևային կերատոս։ Հակացությունները լինում են հարաբերական և բացարձակ, հարաբերական հակացություններն են հղիություն և լակտացիայի շրջաններ, իսկ բացարձակ հակացությունների մեջ մտնում են դեկոմպենսացված շաքարային դիաբետը, սրտի իշեմիկ հիվանդությունները, քրոնիկ հիվանդությունների սրացման ստադիաները, մաշկի չարուրակ նորագոյացությունները և մաշկի տվյալ հատվածի վնասվածքները։ Լավագույն արդյունքի հասնելու համար պետք է անցկացնել ֆոտոէպիլացիայի պարբերական կրկնվող կուրսեր, որոնց թիվը տատանվում է 6-12-ի սահմաններում։ Պրոցեդուրաների քանակը կախված է մաշկի տեսակից, մազերի քանակից, մաշկի մշակվող հատվածից և տվյալ անձի մաշկի ինդիվիդուալ առանձնահատկություններից։ Պրոցեդուրաների միջև ընկած ժամանակահատվածը չպետք է գերազանցի 2-3 շաբաթը։ Լավագույն արդյունք ստանալու համար չի կարելի բաց թողնել պրոցեդուրաները։ Հատկանշական է, որ 5 կանոնավոր պրոցեդուրաներից հետո պացիենտների 95%-ը նշում են, որ մազերը իսպար վերանում են։ Ֆոտոէպիլացիան համարվում է մազահեռացման ռադիկալ մեթոդներից մեկը, սրան էլ գումարվում է նորմեդի պրոֆեսիոնալ մոտեցումը և ցանկալի արդյունքը պատրաստ է։ Սարգիս Գոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։